Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, եթերում հարցազրույցն է, հարցազրույցի տաղավարում այսօր մենք հյուրընկալել ենք ԱԺ Հայաստան խմբակցության պատգամավոր Անդրանիկ Թևանյանին։ Բարև ձեզ, պարոն Թևանյան, շնորհակալ եմ հյուրընկալվելու համար։ Մեր զրույցը սկսենք Սոչիից եւ Սոչիի հետևանքներից, խոսքը վերաբերում է Սոչիում եռակողմ հանդիպմանը, հետո հայտարարությանը, որի արձագանքները հիմա կարծես լսվում են։ Ես մեջբերեմ Ալիևի հայտարարությունը Աշխաբադում, որտեղ ասեց, որ Զանգեզուրի միջանցքի հարցը լուծվում է, սակայն հայկական կողմը հակառակն է պնդում, ասելով, որ միջանցքի տրամաբանություն չկա որևէ կերպ եւ գլխավոր խնդիրը սահմաններին անվտանգությունը ապահովելն է եւ դեմարկացիա եւ դելիմիտացիայի գործընթաց սկսելն է։ Փորձենք հասկանալ, ինչ ստացավ հայկական կողմը Սոչիից, ինչ ստացավ ադրբեջանական կողմը։ Ձեր հարցի երկրորդ մասին իհարկե մենք ավելի հանգամանալից կանդրադառնանք, ուղղակի մի բան եմ ուզում հիշեցնել, որ 44-օրյա պատերազմի օրերին, երբ որ ադրբեջանցիները տարածում էին, որ Ջեբրայելը արդեն վերցրել են, արձրնական քարոզչությունը ասում էր, որ դա սուտ է, այսպես դիրքային տակտիկական նահանջներ են տեղի ունենում, ոչ մի կորուստ չկա։ Նույնը Հադրութի համար էին ասում։ Հադրութը ընկավ, ասում են Հադրութը մեր վերահսկողության տակ է։ Շուշին ընկել էր արդեն նոյեմբերի 5-ին 6-ին, իսկ նոյեմբերի 9-ին երբ որ երեկոյան արդեն գիշերը ստորագրվելու էր կապիտուլյացիոն այդ պարտության փաստաթուղթը, Հանրապետության ղեկավարը իր Facebook-յան էջում գրում էր, որ Շուշիի համար մարտեր են ընթանում, երբ որ Շուշիում մարտեր չէին ընթանում։ Ես սա ցավով եմ արձանագրում եւ ինչու եմ արձանագրում, որպեսզի մենք հասկանանք, թե ում խոսքերին է պետք վստահել եւ ցավով արձանագրում եմ, որ փաստորեն մեր թշնամի պետության ղեկավարը իր հայտարարություններում ավելի անկեղծ է եւ ավելի օբյեկտիվ գնահատականներ է տալիս եւ խոսելով ուժի դիրքերից հասնում է իր նպատակներին։ Իսկ Հայաստանի իշխանությունը արդեն անդրադառնալով Սոչիի ձեր հարցադրմանը ասեմ, որ մինչև Սոչի մեկնելը արդեն պարտության անոնսը արել էր, որովհետեւ Նիկոլ Փաշինյանի այսպես կոչված Facebook-յան ասուլիսը, որը կազմակերպված կանոնակարգված էր եւ հարցազրույց ասուլիսը հասկանալի է ցախառը ասուլիսը այն մասին էր, որ Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն ձախողված է, նայի դեպ այդ միտքը էլի է ասել նախկինում Հայաստանի Հանրապետությունը ձախողված է եւ այդ ձախողման համար ինքը պատասխանատու չէ, պատասխանատու են անցած 30 տարիները, այդ հին պլաստիկա մենք լսեցինք եւ ուղղակի ինքը ծանր ժառանգություն է ստեղծել եւ իր քարոզիչների խոսքերով ասած խեղճ ու կրակ այդ վիճակում հայտնվել է ոչ իր մեղքով։ Ես ինչու եմ սա ասում, այսինքն պետք է համակերպենք, հա, այս խեղճ ու կրակ իրավիճակին եւ ընդունենք այն ինչ կա։ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունն այն մասին է, որ հայերը պետք է եւ կարող է չունենան պետություն, որովհետեւ այսպես անկեղծ պետք է խոսել այդ մասին։ Իր ասածը դա էր, ինքը ինչ էր ասում էր Ղարաբաղի հարցով միգուցե անկեղծ չենք եղել, որովհետև փաստորեն այդ 30 տարին անիմաստ է եղել այդ պայքարը, իսկ եթե Ղարաբաղյան պայքարը անիմաստ է եղել, ուրեմն անիմաստ է դառնում Հայաստանի Հանրապետությունը, որովհետև Հայաստանի Հանրապետությունը ծնունդ է առել Ղարաբաղյան շարժման արդյունքում։ Ստացվում է, որ մենք այն գլխավոր կոդը, որը դրված է մեր պետության հիմքում, ասում ենք, որ սխալ է։ Եթե դա սխալ է, ուրեմն պետությունները սխալ եւ գոյության իմաստն է կորում եւ մեր առաքելության իմաստն է կորում։ Այդ հարցով ինքը գնաց մինչև 91 թվական, հա, որ ճանաչել են։ Հետո տեսեք ինչ ձևակերպում օգտագործվեց, որ իհարկե ձևական է ստի եւ կեղծիքի, որ մեկ օրում 6 գյուղում 250 ընտանիքի է հանդիպել կամ 250 է հանդիպել 50 հոգու է հանդիպել իր խորհրդական, այդպես հնարավոր չի նախ ֆիզիկապես, բայց ամեն դեպքում միտքը որն էր, որտեղ գյուղերը դատարկված են Սյունիքում, այսպես տիրություն չեն արել, էլի մոտարապես են բամես պետք է Շուշին, որը ոչ մի բան չի կառուցվել այնտեղ դժբախտ դժգույն քաղաք էր բան եւ այդ միտքը երբ որ դու ասում ես դա նշանակում է փորձում ես կամ արդարացնել արդեն իսկ հանձնածդ կամ հիմնավորել թե ինչու ես հետո հանձնելու հանձնածը Սյունիքի մասով եք ասում թե Միջանցքի տրամաբանության շրջանակներում որն է այստեղ կարևորը Հայաստանում տեսեք խոսում եք Սյունիքի միջանցքից տալ չտալուց իրականում Հայաստանն է ամբողջությամբ վերածվել միջանցքի եւ
Սոչիում ըստ էության դա արձանագրվեց։ Տեսեք, դուք ասում եք ինչ ստացանք Սոչի համաձայնությունից, չստացանք ոչ մի բան, որ մեր հանրությունը ակնկալում էր, օրինակ ընթացիկ այդ հարցերը, գերիների հետ կապված։ Ոչ մի կետ Հայաստանի տարածքից ադրբեջանական զորքերի դուրս բերման մասին խոսք անգամ չկա։ Խոսվում է դեմարկացիա դելիմիտացիայի մասին, մենք փաստացի դելիմիտացիա եւ դեմարկացիա ունենք, ուղղակի դա իրականացվում է արյան գնով ու քանի որ պատերազմը չի դադարել 44 օրյա, իրականացվում է մեկօրյա պատերազմների գնով։ Եթե դուք հետահայաց նայեք, Հայաստանը թևակողել է մեկօրյա պատերազմների փուլ, այսինքն Նիկոլ Փաշինյանը այդ առումով էլ է խաբել Հայաստանի հանրությանը, հայտարարելով, որ բերելու է խաղաղության դարաշրջան, ինքը բերել է պատերազմների մեկօրյակներ։ Սա իրականությունն է։ Ինչ ստացավ Ադրբեջանը։ Ալիևը վերցրեց իր վրա 0 պարտավորվածություն եւ իր համար շատ կարևոր արձանագրումներ, որ պետք է կոմունիկացիաները բացվեն եւ դեմարկացիա դելիմիտացիա լինի։ Հարցն այն չէ, որ պետք է դեմ արտահայտվել դեմարկացիային եւ դելիմիտացիային կամ ճանապարհների ապաշրջափակմանը, բայց հարցն այն է, որ Հայաստանը ի սկզբանե պարտված է բոլոր այն բանակցություններում եւ բոլոր այն քաղաքական գործընթացներում, որը ներկայացնում է Նիկոլ Փաշինյանը, շատ պարզ պատճառով։ Ինքը պարտության խորհրդանիշն է։ Պարտության խորհրդանիշ, որին անձնապես վիրավորել, նվաստացրել է Թշնամի պետության ղեկավարը եւ դրան գումարվել է նաեւ մյուս Թշնամի պետության ղեկավարի վարքագիծը, խոսքը Էրդողանի մասին է, որը հրապարակավ նվաստացրեց Նիկոլ Փաշինյանին, հայտարարելով, որ նա խնդրել է ինձանից հանդիպում, իսկ ես նրան ուղարկել եմ Ադրբեջանի մոտ։ Բացի պարտված լինելու խորհրդանիշից, Նիկոլ Փաշինյանը նաեւ անկարողության, դիլետանտության, տգիտության խորհրդանիշն է եւ նա ապացուցել է դա այս 3 տարիների ընթացքում։ Պարոն Թևանյան, ընդդիմությանը այս պարագայում ես ավարտեմ, ուրեմն այս 2 խորհրդանիշների միաձուլումը իդեմս Նիկոլ Փաշինյանի մեզ որևէ շանս չի տալիս ակնկալել դրական արդյունքներ։ Մեր համար կան զարգացումների 3 սցենար։ Սցենար համա 1 վատ, որը Նիկոլ Փաշինյանի պարագայում է լինելու, մենք միշտ ստանալու ենք պատերազմներ, միշտ ստանալու ենք պարտություններ, միշտ ունենալու ենք կորուստներ։ Շատ ավելի վատ, քան Նիկոլ Փաշինյանի պարագայում կարող է լինել սա այն ուժերի դեպքում, եթե Հայաստանում դոմինանտային դառնա այսպես կոչված պրոամերիկյան, բայց պրոարևմտյան, հակառուսական, բայց իրականում պրոթուրքական գաղափարական դոմինանտություն։ Այսինքն ռուսներին դուրս անենք, հա։ Եթե այս թուրքերի հետ խոսենք։ Հակառուսա, չէ, թուրքերի հետ չէ, առերևույթ հակաթուրքական են այդ ուժերը իրենց ներկայացնում, բայց իրականում թուրքամետ ուժեր են։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանի պարագայում մենք ունենք լատենտ հակառուսականություն, իզմերից զերծ հակառուսականություն, այսինքն ինքը մի օր կարող է ռուսամետ լինել, մեկ այլ օր հակառուսական, բայց իզմ չկա իր մոտ, հստակ ուղղվածություն չկա այդ առումով։ Այսինքն օրվա կուրսով, երբ պետք է հակառուսական, եթե դա հակառուսականությունը, հակահայկականությունը դառնա պաշտոնական քարոզություն, որը քողածածկվելու է պրոարևմտյանի տակ, դա արդեն մաքուր թուրքական ուժ է լինելու, դա Հայաստանին կմնա այդ դեպքում գոյատևելու մի քանի ամիս կամ մի քանի շաբաթ նույնիսկ։ Եվ կարող է լինել երրորդ սցենարը, դա տանելի սցենարն է։ Այդ տանելի սցենարի պարագայում մենք պետք է հասկանանք, որ առնվազն կարճաժամկետ հեռանկարում Հայաստանը դրական զարգացումների աշխարհակաղակական անվտանգային առումով շատ լավ վիճակում չի կարող լինել կարճաժամկետում առնվազն, բայց կարող ենք մենք դետալային առումով նույն այդ փաստաթղթերի այնպիսի բանակցային գործընթաց տանել դրանից հետո ստորագրումներից, որ Հայաստանը նվազագույն կորուստներով դուրս գա եւ կարողանա արժանապատիվ խաղաղություն հաստատել։ Սա Նիկոլ Փաշինյանի օրոք, թե պետք է այս պարագայում հեռանա։ Նիկոլ Փաշինյանի օրոք լավ չի լինելու, ցանկացած պարագայում լինելու է վատ կամ շատ վատ։ Այս սցենար գոյություն չունի։ Տանելի սցենարը դա դետալների մեջ բանակցային գործընթաց վարելն է, պարտվածի դեմքով հանդես չգալ եւ նույն է դեմարկացիա դելիմիտացիա process-ում, այդ ապաշրջափակման process-ում Հայաստանի շահը պաշտպանելն է, որովհետեւ
մենք կարծես թե այլընտրանք չունենք, որովհետև միջազգային բոլոր խաղացողները, այդ թվում է ռազմավարական դաշնակից Ռուսաստանը, որ նաև գարանտն է այսօր Հայաստանի Հանրապետության գոյության, ինքը պնդում է, որ դեմարկացիա եւ դելիմիտացիա պետք է լինի, որպեսզի կարողանա սահմանները գծվել եւ ինքը կարողանա անվտանգություն պարտադրել նաև տարածաշրջանում, այսինքն առանց դրա հնարավոր չէ, բայց սատանան շատ դեպքերում դետալների մեջ է լինում եւ այդ դետալների մեջ դու պետք է կարողանաս Հայաստանը այնպիսի բանակցողով ներկայացնել, որ ինքը կարողանա մաքսիմալ մեր շահը պաշտպանել եւ նվազեցնել կորուստները։ Մի կարճաժամկետի մասին է խոսքը, իսկ միջնաժամկետ եւ երկարաժամկետ հեռանկարում կարողանալ այնպես անել, որ մենք Հայաստանի Հանրապետությունը պահենք որպես ինքնիշխան պետություն։ Նիկոլ Փաշինյանի պարագայում կոնցեպտը հետեւյալն է. Հայաստանի Հանրապետությունը չի կարող գոյություն ունենալ, ձևական հայտարարվում է, որ այդ միջանցքին ճանապարհների մենք էլ ենք կողմ, բայց այդ ավելի ճիշտ միջանցքին թե մենք ճանապարհներին կողմ ենք, բայց դա ձևական հայտարարություն է, իրականում դա թուրքական աշխարհին է պետք։ Պատահական չէ, որ թուրքական աշխարհը արդեն արձանագրում է ձեր ասած Զանգեզուրի միջանցքի հարցը եւ այդ Զանգեզուրի միջանցքը իդեպ կարող է լուծվել շատ ավելի անսպասելի ձևով։ Այսինքն ինչ ձևով։ Օրինակ Ադրբեջանը կարող է հայտարարել, որ ինքը ուզում է մտնել ԵԱՏՄ։ ԵԱՏՄ եթե մտավ, Մաքսային միության սահմանները արդեն դառնում են հարաբերական եւ ձևական, այդ դեպքում այն տնտեսական էֆեկտը, որ իբր թե խոստացվում է Հայաստանին, որ տարանցիկ ճանապարհ դառնալով արևելք արևմուտքի միջև կարող է ֆինանսական օգուտ ստանալ, դա էլ կարող է չլինի։ Այսինքն այստեղ կլուծվի Ադրբեջանի եւ Նախիջևանի միջև կապի խնդիրը, նաեւ Թուրքիայի ամբողջ թուրքական աշխարհի կապի խնդիրը։ Չէ, տնտեսական առումով եմ նշում։ Տնտեսական, քաղաքական առումով սա կարող է, այսպես ասած, ձիով քայլ լինել։ Ես այդ մտավախությունները տեսնում եմ, այդ մոտեցումը կա, եւ Հայաստանը այդ դեպքում ամբողջությամբ կվերածվի միջանցքի ռուսերեն բառկա պրախադնոյ դվոր։ Հիմա հարցն այն չէ, որ մենք պետք է փակենք, ճիշտ հասկացեք։ Մենք չպետք է փակենք, ասենք, որ մենք ուզում ենք փակ սահմաններ ունենալ։ Բայց հարցն այն է, որ դու մաքսիմալ պետք է դետալային այնպիսի process-ների մեջ մտնես բանակցային, որ կարողանաս քո շահը պաշտպանել կամ կորուստները նվազեցնել։ Նիկոլ Փաշինյանի պարագայում դա բացառվում է։ Ինքը որտեղ որ չի ուզում անձնական իմիջային հարված ստանալ, գնալ բարդ լուծումների, բարդ հարցերի, ըստ էության արյունով հանձնում է տարածքները։ Մենք այսօր փաստացի մեր քաղաքացիներին պետք է տեղյակ պահենք, որ հարավային սահմանում Սյունիքի հատվածում մենք բոլոր ռազմավարական դիրքերը հանձնել ենք։ Բայց այսօր ասեցին իշխանասարից ինչ որ թե ադրբեջանցիները հետ են քաշվել։ Ինչ է նշանակում, բայց այն դիրքերը, որտեղ որ զբաղեցրել են ադրբեջանցիները, իրանք ուղղակի դե Գորիս-Կապան ճանապարհահատվածը արդեն մենք կորցրել ենք, Սիսիան-Գորիս ճանապարհահատվածի մասն է խոսքը, որը հայտնվել է հակառակորդի ուղիղ կրակոցային հասանելիության դիտարկման տակ է։ Այո, դիտարկման, ուղիղ դիտարկման տակ է։ Ափի մեջ է հայտնվել, սա վտանգավոր է, նույնը սոտք այդ շորժա այստեղ լուծումների մասին, պարոն Թևանյան, տեսեք, հարցադրում է հնչում ընդդիմության հասցեին, լավ, ստեղծվել է նման ճգնաժամային իրավիճակ, հա, կորցրել ենք այն, ինչ կորցրել ենք, հիմա հայտնվել ենք գրեթե, հա, անելանելի վիճակում, բայց ինչ անի, հա, Նիկոլ Փաշինյանը բանակցում է այնքանով, որքանով կա։ Այ ընդդիմությունը ինչ այլընտրանք է առաջարկում այս պարագայում, հա, ինչ անել, հա, պատերազմել, չգիտեմ, որն է տարբերակը ընդդիմության լուծման տարբերակները։ Նախ մի քանի բան ես կուզենայի մենք հստակ արձանագրենք, որից հետո լուծման տարբերակներին գանք։ Նիկոլ Փաշինյանը եւ արտաքին եւ ներքին առումներով չունի լեգիտիմություն։ Շատ հստակ պետք է արձանագրել, որովհետև սա կարևորագույն մեկնակետ է։ Այսինքն այդ 54% այլևս չկա։ Ոչ, չկա առնվազն գաղափարական եւ խոստումների եւ իրավիճակի հետ կապված։ Ես հիմա բացատրեմ թե ինչու, որովհետև հունիսի 20-ի ընտրությունները թվում է թե լուծել էին այդ քաղաքական ճգնաժամի հարցը եւ ինքը ունի լեգիտիմություն, բայց լեգիտիմությունը պետք չէ շփոթել ընտրության ֆորմալ process-ների հետ։ Ինչպես էր ձեռք բերել Նիկոլ Փաշինյանը իր ժամանակավոր լեգիտիմությունը արտահերթ խորհրդարանական ընտրություններից հետո։ Ինքը քաղաքականությունը եւ իր գաղափարախոսությունը, այսպես ասած, կառուցել էր 4 հիմնական կետերի վրա։
Այս 4 հիմնական կետերի վրա ինքը ստացել է որոշակի ձայներ։ Ես իհարկե իմ տեսակետը ունեմ այդ 53-54%-ի վերաբերյալ, բայց եկեք մի պահ ենթադրենք, որ ընդունենք ԿՀ-ն ճիշտ է ասել տվյալները, ֆորմալ իրավիճակ։ ֆորմալ առումով ճիշտ են այդ տվյալները, լեգալության հետ կապված, օրինականության հետ կապված խնդիրներ չկան, եւ հիմա պետք է հասկանալ, թե ինչպես էինք այդ ձայները ստացել, ինչ է խոստացել։ Այդ 4 կետերը հետեւյալն են։ Առաջինը՝ մուրճը ձեռքին, ինքը խոստացել է պայքարել, այսպես ասած, նախկինների դեմ։ Այո։ Հիմա լավ է դա թե վատ է, լավն է թե վատն է նախկինները, մի կողմ թողնենք, ինքը խոստացել է պայքարել։ Խաբել է, որովհետև թիմ ընտրությունները հիմա ցույց են տալիս համայնքային, որ իրանք ամբողջությամբ հենվում են նախկին ՀՀԿ-ական տասովշիկների կամ գյուղապետերի կամ նույնիսկ քաղաքապետերի վրա։ Նշանակվում են պաշտոնների նախկին իշխանության ներկայացուցիչները։ Եվ դրա, այսպես ասած, սիմվոլիկ նշանակումը ջերմուկում տեղի ունեցավ, երբ որ հիշում եք անընդհատ խոսում էին հակաօլիգարխիկ, մականունավորներ, մեծահարուստներ եւ այլն, եւ ջերմուկում նշանակվում է քաղաքապետ եւ ներկայացնում է հիմա նաեւ քաղաքպայմանագիրը նախկին իշխանության ամենակարկառուն ներկայացուցիչներից մեկի որդին։ Իդեպ, որին այս իշխանությունները մեղադրում էին Մալիշկա գյուղում ընտրակաշառք բաժանելու մեջ։ Մինչև հիմա քրեական գործ կա, եթե չեմ սխալվում։ Բաների մեջ էին մեղադրում, մի խոսքով սա խաբվել են։ Այսինքն այն մարդը, որը մտածել է, որ ես կարծում եմ, որ այսպես իրացիոնալ ձևով է մտածել, որ անպայման պետք է նախկիների դեմ պայքարել, որ սիրտս հովանա, այս հարցով Նիկոլ Փաշինյանը իրեն խաբել է։ Երկրորդը այսպես կոչված Թալանի դեմ պայքար էլի մուրճով, չէ՞։ Եվ թափանցիկ հակակոռուպցիոն process-ներ եւ այլն։ Մենք հիմա տեսնենք, որ Թալանը հասել է գագաթնակետին։ Օրինակ, ասֆալտի հետ կապված շահում են բարձր պաշտոնի ներկայացուցիչների բարեկամները։ Երբ որ նախկինում այդ երևույթները մենք տեսնում ենք, ասում էին, դե սա կոռուպցիա է։ Հիմա պարզվում է, որ տաղանդի արդյունք է եւ ինչպես նախկինում, այնպես էլ հիմա տաղանդավոր բիզնեսմեններ են դառնում բարձրաստիճան պաշտոնյաների բարեկամները, եղբայրները, իրենք են խոսում Սաշիկ 50% եւ հիմա մաքուր Սաշիկ են իրենք։ Այն իմաստով, որ իրենք օգտագործում են թող ինձ ների Սաշիկ Սարգսյանը, որ իրենց հետ եմ համեմատում։ Այսինքն իրենց համեմատ ինքը սրբապատկերի արժանի մարդ է դառնում։ Սաշիկ Սարգսյանին մեղադրում էին պետական բյուջեի հետ 50-50-ի, չէ՞։ Հիմա իրենց եղբայրները, հարազատ եղբայրները ասֆալտի տենդերներ են շահում, միլիոնավոր դոլարների։ Եվ ասում են նորմալ է։ Այս իրավիճակում, երբ որ երկրում, ասենք, այդ անվտանգային խնդիր կա, Թալանի հետ կապված խոսակցությունները ծաղկում են իրենց կողմից, մենք տեսնում ենք թանկարժեք ավտոմեքենայի ձեռքբերում։ Թվում է մի ավտոմեքենա է, բայց դա մթնոլորտ է։ Օլիգարխների սեր տաճել է միջալոց դրա տրամաբանության մեջ։ Թալանը շարունակվում է շատ ավելի գռեհիկ ձևով եւ այլասերված ձևով, այսինքն երկրորդ խոստումը չի կատարվել, խաբել է։ Սա էլ է ազդում լեգիտիմության վրա։ Եվ նախկինների, այսպես ասած, թալանածը չեն բաժանել ժողովրդին, դա է։ Դե չեն բաժանելու է, միշտ դե շատերը սպասում են, էլի հասկանալ էին խոստանում, որ կբաժանեն կուլակաթափությունից հետո չբաժանեցին իհարկե եւ հանձնեցին դրա փոխարեն։ Հանձնեցին հողին։ Երրորդ կետը, որ խոստացվել էր, դա տնտեսական աճն էր, որի գլխավոր մեխը մեզ ներկայացում էր, որ դա բաց ճանապարհների միջոցով թուրք-ադրբեջանական բիզնեսի հետ առևտրի զարգացման միջոցով է լինելու։ Մենք տեսնում ենք, որ դա չկա եւ դա ավելի շատ հակառակ էֆեկտով է արտահայտվում։ Եվ սրա հետ կապված 4-րդ կետը կար, որպեսզի դա ապահովվեր, եթե 3-րդ կետը խաղաղությունն էր։ Մեզ գլխավորը խոստացել են խաղաղության դարաշրջան։ Խաղաղության մանդատ, որի մասին հիմա խոսում է Նիկոլ Փաշինյանը։ Խաղաղության դարաշրջան է խոստացվել եւ այո, իրենք ասում են մեզ նման մանդատ են տվել։ Խաղաղության դարաշրջան մենք 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո չունենք, որովհետեւ եթե չեմ սխալվում 100-ից ավել զոհեր են եղել տարբեր օրերի արդեն։ Այս վերջին տվյալները արդեն չգիտենք, որովհետև պետության ղեկավարի մակարդակով
գավառական թերթի խմբագրի լեքսիկոն է օգտագործում, ասում է իմ չճշտված տեղեկություններով իրենք գերի են ընկել, պատկերացրեք պետության ղեկավարը չճշտված տվյալներ, դա էլի եմ ասում, կարող էր հայկական ժամանակ այդպիսի բան գրել եւ միշտ էր գրում այսպես իր խմբագիրը եղած ժամանակ, բայց պետության ղեկավարը նման արտահայտություններ իրավունք չունի օգտագործել։ Հիմա այս ամենով հանդերձ մենք տեսնում ենք, որ պատերազմների մեկօրյակ ենք ստացել։ Արյունով գծվում է հայկական սահմանը, հայ-ադրբեջանական, ընդ որում այն դեպքում, երբ որ մենք դիրքային զիջումներ ենք ունենում։ Սա լեգիտիմության վրա ազդում է 100%-ով։ Մարդկանց խոստացել են խաղաղություն, բերել են պատերազմ, այսինքն եթե նախկինում ասում էին, որ եթե Նիկոլ Փաշինյանը չլինի երկրում պատերազմը լինելու, այդ պատերազմը արդեն կա, այդ պատերազմը չի կանգնում ու այդ պատերազմը չի կանգնելու։ Ես ուզում եմ մեր հերոստատիտողներին ուղղակի ասել, նրանք ովքեր որ դեռևս հավատացել են, հավատում են ավելի ճիշտ կամ ժամանակին հավատացել են Նիկոլ Փաշինյանի խոստումներին։ Խաղաղություն Նիկոլ Փաշինյանի օրոք բացառվում է, որ մենք ունենանք։ Մենք ունենալու ենք պատերազմներ մեծ կամ փոքր, մենք ունենալու ենք զոհեր, վիրավորներ, գերիներ։ Այդ իսկ պատճառով թիվ 1 խնդիրը ազգային անվտանգության ապահովման Նիկոլ Փաշինյանի փոփոխությունն է եւ փոփոխությունը այն ուժերի կողմից, ովքեր կառաջարկեն տանելի պայմաններ, մինչև ատամներով կպահեն Հայաստանի Հանրապետության շահը եւ կկարողանան ապահովել արժանապատիվ խաղաղություն։ Ես սա 100%-ով եմ պնդում, ես նախկինում եմ ասել 2018 թվականին զգուշացրել եմ, որ պատերազմ է սպասվում։ Ես զգուշացրել եմ, որ մենք դուժելու ենք հայ-ռուսական հարաբերությունների փչացման արդյունքում, որը իրականացվել էր իշխանությունների կողմից։ Ես հիմա էլ զգուշացնում եմ, եթե մենք այս իրավիճակը պահենք եւ այս իշխանությունը հանդուրժենք, մենք ստանալու ենք պատերազմ ու կորուստներ։ Դա միանշանակ է։ Իսկ հիմա այլընտրանքը հետեւյալն է։ Այլընտրանքը դա իշխանության փոփոխությունն է։ Մենք պատկերացնում ենք մեր գաղափարախոսության շրջանակներում ինչ է իրենից դեռ ներկայացնում։ Դա ներկայացնում է խաղաղության, իրական խաղաղության օրակարգ, արժանապատիվ խաղաղության օրակարգ, հայ-ռուսական հարաբերությունների արմատական վերանայում դեպի դրական ուղղությամբ, որովհետև հիմա կա անվստահություն, տեսեք, դեպ 5-րդ կետն է կարելի է այստեղ արձանագրել Նիկոլ Փաշինյանի լեգիտիմության դեֆիցիտի, դա այն էր, որ մինչև 20 թվականը, մինչև սեպտեմբերի 27-ը ինքը հնարավորինս կեղտոտեց, փչացրեց, պղտորեց հայ-ռուսական հարաբերությունները, հետո ասեց, որ ես խելքի եմ եկել ու արտաքուստ այնպիսի տպավորություն կա, որ իրոք ինքը ռուսներից ավելի ռուսամետ է դարձել։ Բայց երբ որ Բայց նոյեմբերի 16-ին բան էր ասում։ Նոյեմբերի 16-ին տեղ ունեցավ այդ բախումը, իսկ իրականում շատ կասկածելի process, որի արդյունքում առնով սահման գծվեց, որին նախորդել էր նոյեմբերի 9-ի հանդիպումից հրաժարվելը, նոյեմբերի 16-17-ին մենք տեսանք, թե մեկ կոճակով ինչպես քաղաքացիական պայմանագիր կոչված կուսակցության ներկայացուցիչները բնականաբար Նիկոլ Փաշինյանի հրահանգով խիստ հակառուսական ելույթներ սկսեցին ունենալ, այսինքն իրենց համար մեկ օրվա մեջ փոփոխելը տեսակետները խաղուպար է եւ դրա հաջորդ օրը մենք տեսանք թե ինչպես Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ ես վերջ գնում եմ Մոսկվա, խնդրեմ չունեմ, ստորագրել եմ, որ համաձայն եմ բոլոր առաջարկներին, որ դեմարկացիա եւ դելիմիտացիա վերաբերյալ կա, այսինքն այս առումով էլ ինքը լեգիտիմ չի։ Մարդիկ տեսան, որ ինքը փաստացի ռուսական աջակցություն էլ չունի։ Այսինքն այն մարդիկ, ովքեր մտածում են, որ Նիկոլ Փաշինյանը կարող է, չէ, որ կարող է արդեն ռուսների հետ լեզու է գտել, որ ռուսները իրեն կաջակցեն, որովհետև ինչ ասում են, լսում է եւ այլն։ Այս ամեն ինչը բլեֆ դուրս եկավ։ Բայց պարոն Թևանյան, հիմա տեսեք, ինքը նշում է, որ բանակցային գործընթաց է սկսվում, բավականին ակտիվ, հասոչից հետո մի շաբաթ հանդիպելու են փոխվարչապետերը, խոսում են սահմանների անվտանգության մասին եւ տպավորություն է ստեղծվում, որ այդ անվտանգություն ապահովելու բեռը կրկին ընկնում է Ռուսաստանի վրա, այսինքն սրանից հետո յուրաքանչյուր սահմանային միջադեպ կարող են մեղադրել ռուսներին, հա, ասել դե մենք գնացինք ամեն ինչ արեցինք, այ ռուսները չեն ապահովում այս խաղաղությունը, դե մենք ինչ անենք։ Կա նման վտանգ։
վտանգը դեպս քարոշչական առումով միշտ էլ կարող են աշխատացնել իրենք, բայց անվտանգությունը Հայաստանի նախ եւ առաջ Հայաստանը պետք է ապահովի։ Մենք պետք է բանակի վերականգնման ուղղված քայլեր իրականացնենք, որը արդեն 1 տարի բաց ենք թողել։ Չէ, ասում են բարեփոխումներ են կանում, ինչու՞։ Ոչ մի բարեփոխում չկա, պետական բյուջե ունեն գումարները, որ դրված է պաշտպանության նախարարության համար, ոչ մի բարեփոխում այդպես էական առանջընթաց չի ենթադրում։ 10%-ի շրջանակներում են ավելացրել բյուջեն, այս պայմաններում դա ադեկվատ չէ։ Այսինքն պաշտպանության նախարարության եւ ընդհանրապես այն տրամաբանությամբ, որ պետք է մենք բյուջեի ձևավորենք եւ քաղաքականություն իրականացնենք, դա չկա։ Այդ պարագայում խոսել, որ մենք անվտանգություն ենք ապահովել, ծիծաղելի է։ Քարոզչական առումով այո, իրենց ձեռնտու կլինի գցել ռուսների եւ այլնի վրա, բայց մի քանի բան է պետք արձանագրել։ Առաջինը, որ Հայաստանի Հանրապետությունը այս պահին գոյություն ունի բացառապես Ռուսաստանի Դաշնության շնորհիվ։ Մենք այնքան ենք թուլացել, որ ընդհանրապես Ռուսաստանի տարածաշրջանային աշխարհակահաղական շահերի արդյունքում դեռևս պահպանում ենք մեր գոյությունը։ Հայաստանի Հանրապետությունը գոյություն ունի նաև Իրանի Իսլամական Հանրապետության շնորհիվ, որը միջանցքին դեմ եւ տարածքային ամբողջականության դեմ իր քայլերով, իր դեմարշներով հասավ նրան, որ այդպիսի բաներ չլինեն, ոտնձգություն չլինի։ Այսինքն մենք արտաքին խաղացողների շահերի արդյունքում դեռևս գոյություն ունենք, բայց այդպես երկար չի կարելի սպասել։ Այդ դեպքում ինչ անենք, հա, խնդրի լուծումը ո՞րն է։ Մի կողմից ասում ենք, որ նման վտանգ կա, պետականություն կորցնելու եւ այլն։ Մյուս կողմից հասարակության մեջ դուք տեսնում եք այդ վտանգի զգացողություն, հասկանալ խնդիրը եւ բնականաբար այդ տրամադրությունները, որ կփորձեն, ասենք, գեներացնել փողոցներում, չգիտեմ, մեկ այլ տեղ, որպեսզի Հայաստանում տեղ ունենա իրական փոփոխություն։ Նախ հատվածային առումով այո, ես նկատում եմ եւ մասնավորապես Սյունիքի ընտրությունները ցույց տվեցին, որ նրանք, ովքեր վտանգի առաջին գծում են, իրենք զգում են այդ ինչը իրենից ներկայացնում։ Հասարակության մեջ շերտեր կան, որոնք դեռևս թմբիրի մեջ են եւ չեն հասկանում ինչ է կատարվում։ Մի մասը ընդհանրապես թքած ունի եւ պետության եւ քաղաքական ամբողջ դաշտի վրա եւ պատրաստվում է արտագաղթել, սա պետք է արձանագրել։ Մենք մեր գործը հենց պետք է լինի մարդկանց բացատրելը, քարոզելը, ներկայացնելը այլընտրանք ներկայացնելու թիվ 1 նախապայմանը այն է, որ Նիկոլ Փաշինյանը չի կարող ներկայացնել։ Նույնիսկ եթե ենթադրենք, որ ինքը ոչ դավաճան է, ոչ մի բան չի անում, ինքը չի կարող ներկայացնել, ունակ չի, չունի այդ կարողությունը, չունի այդ գիտելիքները, պարտված է, խայտարակված է, նվաստացած է։ Այս պարագայում նույնիսկ բակային մակարդակով, երբ որ մեկին ծեծում են, ինքը հետո էլ մինչև անընդհատ սկսում են ծեծել։ Բայց հայ ժողովուրդը սիրում է զոհի կերպար, հա։ Չէ, դա զոհի կերպար չի արդեն։ Դա զոհ չի։ Դա նվաստացածի, արհամարվածի կերպար է, այդպես վիզը ծուր կերպար է։ Դուք որպես քաղաքացի ձեզ ինչպես եք զգում, երբ որ տեսնում եք Ալիևը, Փաշինյանը եւ Պուտինը բանակցել։ Դուք փաստորեն հայացքը չեք տեսել, պարոն Թևանյան։ Այդ հայացքը, որի վրա քարոզչական մի ամբողջ, հա, այդպես մեքենա կառուցել։ Դա, չգիտեմ, չորքոտանիների համար նախատեսված քարոզչություն է, ես խոսքը նորմալ մարդկանց մասին է։ Նորմալ մարդիկ չեն կարող իրենց լավը զգան, երբ որ Հայաստան ներկայացված է պարտության դեմքով։ Այդ պարտության սիմվոլը ներկայացված, ինքը պարտությունը նստած է արդեն, մինչև բանակցելը։ Փոփոխությունը քաղաքական հնարավորություն կտա մեզ մաքսիմալ դետալային բանակցություններ տանել եւ դեմարկացիայի ու դելիմիտացիայի հարցում, եւ ապաշրջափակման հարցերում, եւ տնտեսական հարաբերությունների հարցում։ Այստեղ կռիվ տալու տեղեր կան, հասկանում եք, ցավոք սրտի Հայաստանը պարտվել է եւ այդպես մենք մեծ լայն հնարավորություններ չունենք, որ այս պահին ասենք, որ սա ենք ուզում, նա չենք ուզում եւ այլն։ Մենք դա կարող էինք անել իդեպ 94 թվականին, երբ որ մենք էինք հաղթող կողմը, բայց Հայաստանի իշխանությունները չգնացին այդ ճանապարհով։ Հիմա մենք տեսնում ենք, չէ, ինչ է իրենից ներկայացնում տանկ Ղարաբաղը լավ ապրենք գաղափարախոսությունը։ Իդեպ Արցախով եզրափակենք, այսքան ժամանակ մենք խոսում ենք, բայց Արցախի թեմային հերթ չհասավ, հա, արդեն կոնֆլիկտը Արցախի թեման կարմիր գծով անցնում է մեր ամբողջ այս խոսքով։ Այո, բայց Հայաստանի շուրջ այնքան ճգնաժամային իրավիճակ է ստեղծվել, որ Արցախը կարծես երկրորդ պլանում է հայտնվում, հա։ Հիմա փորձենք հասկանալ ինչ է կատարվում Արցախի հետ եւ իշխանությունները իրականում ցանկանում են ամբողջությամբ ձեռբազատվել Արցախից, մոռանալ, չգիտեմ, ռուսների պրոտեկտորատի տակ հանձնել,
թե այլ գործողություններ են ուզում անել, որը մենք չենք տեսնում, ցավոք սրտի։ Իշխանությունները որևէ կոնկրետ ռազմավարություն չունեն, իրանց համար Արցախը միշտ եղել է գլխացավանք եւ դա ըստ էության խոստովանեցին նաեւ այն մարդիկ, ովքեր ժամանակին զբաղվել են դրանով։ Խոսքը Ստխրահարճակ Ժիրայրի Պարեցյանի մասին է, որը բացահայտում է, որ առաջին նախագահի կառավարման տարիներին իրենց խնդիրը եղել է Արցախը լայն ինքնավարության կարգավիճակով թողնել Ադրբեջանի կազմում ու հարաբերություն հաստատել։ Իրենք հիմա դա բաց են ասում արդեն։ Եվ ըստ էության այն ժառանգությունը, որ մենք ստացանք 98 թվականին, այդ ժառանգությունը ֆունդամենտալ փոփոխության ենթարկվեց եւ սա ցավոք սրտի չգնահատեց հայ ժողովուրդը եւ նախկին իշխանություններն էլ չկարողացան բացատրել, թե ինչ են արել, ինչի են հասել եւ դա իրենց լրջագույն սխալն էր։ Այս առումով մենք փուլային տարբերակից եկանք մադրիդյան սկզբունքների, որտեղ առանձին կետ կա, որ պետք է հանրակրվեով կարգավիճակի հարց որոշվի։ Սա չգնահատվեց իհարկե, հետագայում որոշակի շեղումներ արդեն տեղ ունեցան 2008-ից հետո շեղումների առումով, որ եթե նախկինում ժամկետի հարց էր քննարկվում, ապա Կազանում կոնկրետ ժամկետներ չէր քննարկվում եւ Ալիևը օգտվելով իրավիճակից, որ որոշակի բալանսի փոփոխություն է տեղի ունեցել Հայաստանի ու Ադրբեջանի միջև, արդեն 10 նոր պայմաններ առաջարկել, բայց միևնույն է կոնցեպտը մնացել էր մադրիդյան սկզբունքների մեջ եւ ապրիլյան պատերազմից հետո հայկական դիվանագիտությունը կարողացել էր պարտադրել Սանկտ Պետերբուրգի ու Վիեննայի այդ մոնիտորինգային process-ը, որը ըստ էության նշանակում էր ժամանակ շահել, դիրքային առավելություն ստանալ։ Նիկոլ Փաշինյանը, քանի որ քաղաքական առումով ծնունդ է առել այդ քիրվայական, այսպես ասած, միջավայրից, որտեղ Ղարաբաղը դիտարկվում է բեռ, որտեղ շատ մոդայիկ է հայաստանցի ղարաբաղցի հակադրությունը քարոզել է, որտեղ համարվում է, որ Հայաստանը պետք է ըստ էության կցորդ լինի Թուրքիային ու Ադրբեջանին։ Ну Արցախը տանք լավ ապրենք կոնցեպտի շրջանակներում։ Այդ միջավայրից ծնված Փաշինյանը հստակ կոնցեպտ չուներ իհարկե, բայց ինքը իր գործողություններով պրակտիկորեն իրականացրեց այն, ինչը որ փուլային տարբերակներ ենթադրում։ Այսինքն հիմա մենք հասել ենք մի վիճակի, որ Ադրբեջանը ասում է, որ Արցախը պետք է լինի իմ կազմում, Ղարաբաղը իրենց բառերով, եւ տարածքային ամբողջականությունը պետք է ճանաչի։ Դրան իհարկե դեմ է Հայաստանը եւ Ռուսաստանը։ Հայաստանը ասելով նկատի ունեք Պաշտոնական Երևանն էլ է, այո, դեմ, որտեղ ինքը ֆորմալ առումով չի կարող դրան կողմ արտահայտվել, դա արդեն վերջնական, չէ, դե ֆորմալ գոնե մինչև հիմա մենք լսել ենք, որ իրենք այդ արցին կողմ չեն, որ Ադրբեջանի կազմում մնա Ղարաբաղը, բայց այս պահին մենք այդ ուժը չունենք, որ հստակ դնենք խնդիրները, բայց մենք կարող ենք առաջադրել կետեր, որոնց շուրջ պետք է հասկանալ քննարկումները ինչպես տանը։ Այս պահին այդ ուժը չկա, այս պահին մենք պետք է կարողանանք մի կարևոր հարց լուծենք։ Ինչ է լինելու ռուսական մանդատի հետ։ Որը ամեն օր կրճատվում է, այդ հարցը օդում կախված է մնացել։ Այս հարցը քննարկման առարկա է, այո, կարող է դնել այս իշխանությունը այդ հարցադրումը, ոչ։ Ինչու։ Չի կարող Ալիևը նվաստացած մարդու հետ ինչպես կարող է հարցադրումների պատասխաններով խոսել կամ զիջումներ գնալ։ Հետո հայ-ռուսական հարաբերություններում չկա այդ 100% անվստահություն, բոլորը հասկանում են, որ ռուսերեն բարկասա պրախադիմեց է, էլի այսպես ասած։ Հասկանում եք, այս մարդու պարագայում մենք ռուսական մանդատի հարց դնել, նախկին լղիմ տարածքի հետ կապված գոնե վարչատարածքային առումով ոչ թե պահանջել վերադարձնել, այլ արձանագրել, որ դա Շուշիի հադրութի հետ կապված հարցեր կան։ Այսինքն օկուպացիան ճանաչել է։ Այս պահին, բայց մենք չունենք այդ ուժը։ Մենք պետք է կարողանանք այս դետալներով պետությունը եւ ամենակարևորը մեր երկրի ներսում համերաշխություն հաստատել եւ տնտեսական զարգացում ապահովել։ Ամենակարևոր հարցերն են։ Շնորհակալություն հյուրընկալվելու համար։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ այսօր մենք հյուրընկալել ենք ԱԺ Հայաստան խմբակցության պատգամավոր Անդրանիկ Թևանյանին։ Կհանդիպենք։